Վանգասպարը շնորհակալություն, որ չմերժեցիք մեր հրավերը։ Մի քանի հարցեր ունենք, որոնց շուրջ կուզենք ձեր դիտարկումներս։ Մասնավորապես առավոտյան մամուլը դրեց, որ ադրբեջանցիները հետ են քաշվել իշխանասարից։ Ձեր ժողովում այսպես պաշտպանության փոխնախարարի հարցերը ունենք ոչ ընկերները, սակայն վերջինս կուսակում եք պատասխանել, արդյոք հետ են քաշվել, թե ոչ։ Դուք նախնակազմություն ասացիք, չկա նման բան։ Խնդրեմ, ինչ ինֆորմացիա ունեք, ինչ կարող եք հաղորդել իշխանասարում դիրող իրավիճակից։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերքի համար։ Նախ ուզում եմ, որ հասկանանք իշխանասար ասվածը, դա մեծ հասկացողություն է, ինչ է նշանակում իշխանասարից հետ քաշվել։ Ես այսօր ճիշտ ասած լսեցի որոշ անձանց մեկնաբանություն, որ խուսափեցին այդ պատասխանից և ասացին, որ մեր սուվերեն տարածքից հետ են քաշվել։ Այսինքն իշխանասարի բավականին մեծ մասում հիմա նստած են Ադրբեջանի զորքերը, և մեր իշխանավորներից, չգիտեմ այսօրվա, ես կոնկրետ լսեցի Անդրանիկ Քոչարյան, ինչ կան գիտեմ անունազգանով մարդը, որ ասաց, մեր սուվերեն տարածքում էր, նա խուսափում էր իշխանասար անունը տալ։ Ինձ հասած տեղեկություններով, ուղղակի այնտեղ մի քիչ այլ կարգի է դիրքերը, որ իրար մեջ են նստած թուրքերը մեր զինվորների հետ, ընդամենը մի փոքր կարգավորվել է, մի փոքր հետ քաշված, որպեսզի այդ նախնական նախկին դիրքերը մնան չեզոք գոտի։ Ընդամենը սա է տեղի ունեցել, և ինչպես տարիներ շարունակ սուտ մանիպուլացիաներով կերակրեցին մեր ժողովրդին, ստեցին, և այսօր նույնն է կատարվում, և ամենացավալին նա է, որ մեր հայկական տարածքները այսօր նորից վերագրում են, որ դա Ադրբեջանի սովետական, չգիտեմ, խորհրդային Ադրբեջանի տարածք է։ Ընդամենը սա է տեղի ունեցել, որ մի քիչ հետ քաշվել, բայց մնալ նորից իրենց դիրքերում, իշխանասարում, սա մի, չգիտեմ ինչ վերագրել, որ իշխանավորները վերագրում են, որ տեսեք, հետ քաշվեցին, չկա նման բան։ Սա հերթական սուտն է, ինչ է այս իրոքսյան, տեսեք, շատ ճիշտ նկատեցիք, որ Անդրանիկ Քոչարյանը խուսափում է, դա որ իշխանասարից են հետ քաշվել այդ եզրույթը, ասում է Հայաստանի սուվերեն տարածքից պետք է դուրս գան ադրբեջանական զորքերը, և դա է ներելու զրոյական կետը, ինչ մասին երկ անգամ խոսում են, չէ՞, զրոյից են սկսում, իրենց կետից են սկսում։ Գիտեք ցավալին որն է, որ մենք լինելով 100-ամյա պահանջատեր, այսօր փոխանակ ներկայացնենք մեր պահանջները, մենք վերածվել ենք ագրեսորի, և շատ-շատերը իշխանական թևերից խոսում են, իբր թե 30 տարի մենք ուրիշի տարածքներ ենք օգտագործել, և սրանով նպաստում են թշնամուն, որ վաղը միսօրը նրանք հայտ ներկայացնեն մեր տարածքները օգտագործելու փոխհատուցում, որպես ուզեն, բայց մենք 100-ամյակներ շարունակ խնդրել ենք տարբեր երկրների, տարբեր պետությունների, որպեսզի ճանաչեն ցեղասպանությունը, որ մենք պահանջատեր ենք։ Ես միշտ լսել եմ իմ տատերից, պապերից, որ իրանց տները մնացին, ամբողջ ունեցվածքը թողեցին, ես ինքս լուսահոգի եղբորս, լուսահոգի հորս, տղայիս հետ գնացել ենք Վան, մեր պապերը Վանից են, գնացել ենք մեր տունը գտել ենք, անգամ քրդերը ընդեղ բնակվող գյուղապետը մեզ ցույց տվեց մեր տունը, և բոլոր այդ գյուղում ապրող մեր փախստական, այսինքն գաղթական հայերի անունները գրված էր միջև օրս տան վրա, հայերեն տարելով։ Պետք է հարցը տանք թուրքերին, ասում են մեզ ցեղասպանելու, չգիտեմ ինչպես էլի։ Գիտեք, արդեն ես եկել եմ ենք արդյունքի, որ ոչ մի անգամ պետք չի այս մարդկանց մանիպուլացիաների հետևից ընկնել, որովհետև սա ընդամենը կարուսել է, այսպես ասեմ, պտուտահող, որպեսզի կարողանան մարդկանց անդադ մոլորեցնել, ֆռացնել, բառախաղի հետևից գցել։ ես մի քանի անգամ կոչ եմ արել, նորից ուզում եմ կոչ անեմ ազգովի զինվորագրման, որ կարողանանք մենք ինքներս մեզ պաշտպանեմ, որովհետև ես նորից եմ ասում, մենք պետք է կանգնենք մեր զինվորի կողքին, մեր երեխայի կողքին, ով հնարավորություն ունի կանգնելու, ով հնարավորություն ունի իր երեխային պաշտպանելու, որտեղ իրոք
մեր երեխաները, մեր զինվորները ինչպեսի ահավոր վիճակներում են գտնվում հիմա, սա գաղտնիք չեմ ասում, սա ռազմական գաղտնիք չեմ բացում, որովհետև 5-10 մետր Թուրքիից հեռավորության վրա կանգնած են, ամբողջ աշխարհը տեսնում է սա, ամթշնամին տեսնում է, թե քո զինվորը ինչ պայմաններում է ապրում, եւ քո զինվորը ունի ամեն ինչի կարիք, մեր զինվորը ունի ամեն ինչի կարիք, դրա համար ես խնդրում եմ, ես պահանջում եմ, ես հորդորում եմ մեր ազգին, մեր տղաներին համահայկական զինվորագրվում, համահայկական պահանջենք, մենք ինքներս հավաքվենք ու պահանջենք, որպիսի տան մեզ հնարավորություն մեր երեխաներին, նորից եմ ասում, մեր թոռներին սատար կանգնելու, մեր սահմանները պաշտպանելու, որովհետև մենք ունենում ենք անդառնալի կորուստներ, օրու մեջ, չգիտեմ, ամեն օր շաբաթ մի անգամ մենք ունենում ենք գերեվարված երեխաներ կամ զոհված կամ չգիտեմ, ամեն հնարավորությունը թշնամին ստեղծում է, բաց չի թողում, որ կրակի եւ սպանի մեր երեխաներ։ Ոչ միայն կրակի, պարոն Ղասպարյան, ոտքով, զբոսներով կա բարձրանա մեր դիրքեր, ստորացնի մեր զինվորի, ուղղակի իր իսկ տարածքից, իր երկրից քշի հայ զինվորի, հետո երկրի ղեկավարը ասի, որ դե գիտես, պետք է պարզեք, այդ ոնց են հանձնվել, այլևս գերիները չեն գերակշռում, ըստ իշխանության նրանք հանձնվում են եւ պետք է քննություն իրականացվի։ Ի միջանոց այս դվագիները ուզի կանդրադառնալ եւ երբ ասում է չխրագելու դրաման տվողը պետական դավաճան է, հիմա պետք է հասկանանք, ով է այդ չխրագելու դրաման տվողը, թե ոչ։ Ուրեմն պատերազմից անցել է 1 տարի տարուց ավել եւ ոչ մի անգամ, ոչ մի հանցագործ չի բացահայտվել եւ չի պատժվել։ Սա էլ չի բացահայտվելու եւ չեմ պատժվելու։ Ընդհանրապես ես մի բան կասեմ, որ մեր դիրքերում կանգնած են 4 երեխա, 5 երեխա, դիմացը 5-10 մետր հեռավորության վրա թուրքը իր դիրքում կանգնած է 30, 40, 50։ Եվ այս դեպքում դուք պատկերացնում եք ինչ է կատարվում։ Ինչ է հայ զինվորը այդ վիճակում։ Պատերազմի 1 տարինից հրամանատ չկա, զինվորը վրաններ։ Զինվորը անգամ չգիտի, որն է իր սահմանը, ինչ քայլանի եւ որ քայլի վրա զինվորը կրակի։ Զինվորը չգիտի իր սահմանը որն է։ Որտեւ այնքան խառն այնտեղ իրար մեջ նստած, որ անգամ զինվորը չգիտի որ դեպքում որ քայլը գցելուց ինքը պիտի կրակի, որովհետև ինքը չգիտի իր սահմանը, ոչ ոք չի ասե, ոչ մի պետական, չգիտեմ, այրեր ասեմ, ոչ մեկը չի բարձրացե անգամ։ Ես անցած անգամ մի հնարավորության դեպքում կոչ արեցի կառավարության անդամներին, պատգամավորներին, այն, չգիտեմ, պարգևավճար ստացածներին կոչ արեցի, եկեք, ես ձեզ կբարձրացնեմ դիրքեր ու կտեսնեմ դուք կարող եք այդ զինվորների փոխարեն մի շաբաթ ապրել այդ դիրքերում, այդ պայմաններում։ Խնդիրը սա է։ Բայց նորից եմ ասում, մեր զինվորը հզոր է, այդ դեպքում, այդ պայմաններում էլ ամսի 16-ը, նոյեմբերի 16-ը ցույց տվեց, որ մեր զինվորը հզոր է, անպարտ է եւ ոչ մի անգամ չի պարտվի։ Բան կասեմ, հասկանու եք, զինվորը, եթե անգամ հայ զինվորը որոշում է զենքը հանձնել եւ հանձնել ճշտանում, դա նրանից է, որ ինքը թիկունքի պետություն չունի, որովհետեւ Հայաստանում այսօր պատերազմում Թուրքի գլուխը կտրած կամավոր է թե զինվորը, չեմ հիշում, մարդու դատում են, որովհետեւ նա Թուրքի գլուխը ճշտանում, ըստ էության դուք այդ ճշտանին ժողովներ առաջի ընկերոջն է սպանել եւ արժանի պատասխան ստացել։ Քո երկրիացում քեզ տեր չի պետությունը, զինվոր։ Դուք հաստատում եք, սա ինչ իրողություն է։ Ես ուզում եմ ձեր բարերանը կարողեք, սա ինչ իրականություն է։ Գիտեք, երբ որ պատերազմի դաշտում հրամանատարը լինում է արրուցի սիրտը ունենում, անգամ են վախկոտ զինվորն էլ, երբ որ տեսնում է իր հրամանատարին, որ իր առջևից է գնում եւ որպես արրուց, որպես հովազ, այսպես ասեմ, ինքը չի վախենում, ինքը գնում է միջև վերջ։ Բայց երբ որ դու տեսնում ես, որ քո հետևում կանգնած, քեզ ոչ մի բանով չսատարող, անգամ քո սահմանի տեղը քեզ ցույց չտվող իշխանիկներ ունես, նա անկճվում է, բայց նորից եմ ասում, փառք Աստծո,
մեր երեխաները, թե 19 տարեկան, 18-20 տարեկան երեխաները նախ մի տարի առաջ ցույց տվեցին, որ իրանք ունեն մարտունակ հոգի։ Եվ այս ամսի 16-ին էլ նորից ցույց տվեցին, ջախջախի հարված տվեցին Թուրքին։ Դրա համար փառք Աստծուն, որ նորից եմ ասում, մենք երբևիցե պարտություն չենք ունեցել։ Դարերով մեզ դավաճանել են, մենք պարտություն չենք ունեցել։ Մեր զինվորին դավաճանել են, մեր զորավարներին դավաճանել են, մեր զորավարներին ոչնչացրել են։ Ուզում եմ նորից շեշտեմ, որ հիշենք մեր մեծերին, Նժդեհին, Անդրանիկին, Սերոփին, Չաուշին, ովքեր դավաճանեցին։ Թուրքը նրանց չէր հաղթում, նրանց հաղթեցին հայերը։ Այո, նրանց հաղթեցին դավաճան հայերը։ Նույնը այսօր 90-ականներից իշքան զորավարներ ենք ունեցել։ Եվ ունենք հիմա 90-ականներից սկսած կեսը հայտնվեցին են պատերազմում, հզոր տղաները կեսը հայտնվեցին բերդերում, կեսը փախան Հայաստանից, որպիսի չդատվեն, նույնը կատարվում է այսօր։ Դրա համար նորից ու նորից կոչ եմ անում, համահայկական զինվորագրվում ժողովուրդ, իմ համար կուսակցություն, չգիտեմ, իշխանություն, իմ համար ոչ մի բան գոյություն չունի, իմ համար գոյություն ունի, իմ կուսակցությունս իմ հայրենիքս է, իմ կուսակցությունը իմ հավատն է։ Եվ ես հավատում եմ, որ երբ որ կունենանք համահայկական զինվորագրում, ոչ մի պետություն չի կարա հաղթի մեր ազգին, ոչ ոք չի կարա հաղթի։ Սյունիքում հիմա իրավիճակ ինչպես է, ինչպես է գնահատում, համենակապետները շարունակում են մնալ կալանքի տակ, երեք հաղթած համենակապետի, բանդում հաղթած համենակապետի, Արշավշանյանի ուսումնե խոսքը, գործով դատականիցն է, մենք տեսնում ենք, չէ, ձեզ հետ առաջ չենք ունեցել խոսելու, Գորիս Կապանջանապարին, այդ ադրբեջանական մարտակետերի տեղադրումը ինչ արագ եղավ, իրենք արդեն վերզալուծական են կառուցում, ըստ տեղեկությունների, որոնք դեռ իրավություն չեն, առաջիկայում անգամ այդ վերզալուծականի կողքին ադրբեջանական սուպերմարկետեր են լինելու, շնորհակալություն եմ, մի քանի հայեր ստեղծեն, չգիտեմ հայեր թե ոչ, կարող ենք հանգիստ գնալ առաջ դուր անել, այդպես 5 դրամ գուցե այժմ լինի, գիտեք, երբ որ ես մի անգամ տեսա, թե ինչպես էր Երասխում, երբ որ կրակոցներ եղավ, ժուրնալիստը մի կնոջ հարց տվեց, ասեց, այստեղ կրակոցներ կան, և մարդը մահացել, այդ կինը պատասխանեց, այդ հեչ, ջուր երբ ենք ունենալու։ Դա մեկին է, որ ասես մենք բոլորս Նիկոլայ։ Այո, ասես դա հեչ, երբ ենք մենք ունենալու ջուր։ Գիտեք, երբ որ անտարբերություն է Հայաստանի Հանրապետություն, եւ ասեմ, որ ըստ ինչպես ընդունված է ասել, ըստ օդում կախված լուրերի, ասում են իբր թե մեր օլիգարխ կոչվածները արդեն Ադրբեջանի հետ ունեն պայմանագրեր, շուտով մենք այդ նույն բենզալցակայանները կտեսնենք Հայաստանում։ Այսինքն, եթե նրանք ասում են, որ այդ ճանապարհները, այդ տարածքները խորհրդային Ադրբեջանի տարածքներ են, և մենք վերածվեցինք, ես սկզբից շեշտեցի, որ մենք պահանջատիրությունից վերածվեցինք ագրեսոր որպես, և մեզանից են այսօր պահանջում տարածքներ, և մեր թե նախկին գեներալներ, թե նախկին պաշտոնյաներ, նախկին նորից եմ ուզում շեշտեմ, որովհետև բոլորը նախկին են, բոլորը իրոք նախկին են այսօր, նրանք բոլորը ասում են, որ դա եղել է Ադրբեջանի տարածք։ Եթե Ադրբեջանի տարածք էր, խի տարակ մեզ սպանեցիք։ Եթե դուք գիտեիք, որ դա Ադրբեջանին է, խի մեզ տարակ օտար երկրի տարածքում սպանեցիք, խի ես կորցրեցի իմ հարազատներին, խի կորցրեցինք մի ամբողջ ծերունդ, և շարունակում են կորցնել։ Ինչի համար։ Չգիտեմ, տներից նստած կամ ասեն ժողովի
տակ կաբինետներ չեն ասում։ Դե գիտեք, տարուշում դեր դրան կանտորներ են, կամ ադրբեջանական դուներ են։ Դե գիտեք, Գորիս Կապան ճանապարհներ ադրբեջանցիներին է եղել, կամ կառավարության միստերի ժամանակ չեն ասում, այդ ադրբեջանական անհատներով չեն տալիս։ Եթե համաձայնեն նրա այն թեզին, ինչ նա կարող է Ես երբևիցե չեմ համաձայնվել եւ ես հավատում եմ որ գալույա մի օր բոլորը պատասխան են տալու 90 թվականից սկսած մինչեւ այսօր ովքեր կեղծել են մեր ազգի ճակատագիրը ու շարունակում են կեղծել բոլորը պատասխան են տալու գալույա այդ օրը հատուցման օրը գալույա եւ շատ պոտ ես հավատում եմ դրան այնպես որ գիտեք Այսօր չնայած ոչ թե այսօր նորից եմ ուզում ես արդարության համար եմ ասում 90 թվականից մինչև այսօր մենք միշտ ունեցել ենք քաղաքական հետապնդումով կալանավորներ ու այսօր ավելի շատ ունենք բայց եթե մենք ունեցել ենք հետապնդումներ ովքեր հայրենիք են ասեն որ թուրքի չունեն դալու այո ունեցել ենք եղբայրս Ունեցել եմ, միշտ ենք ունեցել։ Գիտեք ինչ, ես միշտ մտածում եմ։ Ձեր երկորը չեն կարողացել կանգնեցնել, որպես ինքի հայրենիքը պահի, վստահաբար այս տղաների մեջ չեն կանգնեցնելու, որ ինքի հայրենիքը պահի։ Ես մի անգամ իմ խոսքի մեջ ասացի, հիմա նորից ուզում եմ կրկնեմ, մեռած մարդու ոչինչ չի հետաքրքրվում։ Ես զոհվել եմ, նորից եմ ասում, ես զոհվել եմ եղբորս հետ, ես զոհվել եմ 5-6000 տղաների հետ։ Եվ ինձ ոչ մի բան չի կանգնեցնի։ Ոչ մի բան չի ընկճի ճշմարտությունը խոսելու եւ իմ սահմանին զինվորի կողքին կանգնել։ Ամեն առիթ, ամեն կրակոցին մենք Սև Հովազդի հետ միասին մեկնում ենք սահման, անկախ նրանից։ Մենք չենք բարձրաձայնում, վայնասուն տնում, վայ, լայֆերով մեզ զենք չտվեցին, մեզ էս չարեցին, այն չարեցին։ Մենք գնում ենք, խնդրում ենք, աղաչում ենք, աղերսում ենք, պաղատում ենք, զենք ենք վերցնում ու կանգնում ենք զինվորի կողքին։ Կարողանում ենք։ Սա է մեր առաքելությունը, զինվորի կողքին հայրենիք պահել։ Սա իմ առաքելությունն է։ Բայց ես հավատում եմ նորից, որ համահայկական զինվորագրում է լինելու եւ պատասխան են տալու բոլոր նրանք, ովքեր իմ սուրբ հայրենիքը, այն եղբայրս, որ ասում էր Հայաստանը Աստծո տունն է, եւ ես սրանք Աստծո տունը հանձնում են թուրքերին։ Աստծո տունը հանձնում են թուրքերին։ Ես կռվելու եմ միջև վերջ Աստծո տան համար։ Աղբորս գաղափարները եւ նպատակները շարունակելու եմ միջև կյանքիս վերջի րոպե։ Ինձանից հետո կշարունակի իմ որդիները, իմ թոռները կշարունակեմ, բայց ես չեմ ուզում, որ մնա ժողովուրդ, ես չեմ ուզում, որ մենք թողենք մեր երեխաներին այն ցավի տառապանքի միջով, որ մենք ենք անցնում։ Եկեք մեկը միշտ վերջացնենք։ Չթողենք, որ մեր երեխաներն ու թոռները տառապեն սրա մեջ, ստրկանան Թուրքիա առաջ։ Իմ կոչս հայ ժողովուրդ, իմ կոչս Հայաստանի Հանրապետության մեջ ապրող բոլոր ազգերին, որտեվ մեր հետ նաև կռվում էին եզդիները, ասորիները։ Կոչս բոլորին, եթե թանկ է մեր հայրենիքը, եթե թանկ է Հայաստանը, բերեք չթողենք մեր որդիներին ու թոռներին այս տառապանքի միջով անցնելը։ Ոչ մի չի կարա նման բան լինի։ Ես ասել եմ, նորից եմ ասում, այդ խաղաղություն ու բարեկամություն ասողները թող ուսումնասիրեն պատմություն։ Հարյուրամյակներով թուրքերի նպատակն է, նրանց քաղաքականությունը, նրանց ծրագիրն է ոչնչացնել հայի արմատը։ Չի կարա նման բան լինի, որ բարեկամություն, եթե մարդը քնած տեղ կարում է քեզ սպանի, Եթե մարդը քո հայ լինելու պատճառով քեզ այրում է, մոռացել ենք Սումգայիթը, մոռացել ենք Բաքուն։ Չենք մոռացել, ընդամենը հայ լինելու համար հղի կանանց փորը ճղում էին երեխան հանելու։ Սա մենք գործ ունենք այդ ազգի հետ։ Դրա համար ի՞նչ է նշանակում Ալիևը իրանց այդ թուրանական, չգիտեմ, Գագաթա Ժողովին մարդը ասում է, որ միջանցքի հարցը լուծված է, ստեղ մեզ ասում են չկա նման խնդիր։ Արսենին Անդրանիկ Քոչարյան ասում է, տեսա, որ Սոչիում որևէ միջանցքի ձևակերպում չտրվեց։
ի դժբախտությունը ստերության նախոսքից այդպես է ենթադրվում, ու դուք մեջբերելու չեմ հիշում, բայց այնպես է ոնց որ ի դժբախտություն բոլորնած ովքեր ասում էին տեսեք գնացել է Սոչիում միջանց կտա։ Գիտեք, մեր դժբախտությունը ինչու՞ է կայանում մեր ազգի։ Մենք միշտ մեղադրում ենք ուրիշ ազգերի, մեր դժբախտության մեջ մեղադրում ենք ուրիշ ազգ։ Մենք ինքներս չենք կարողանում համախմբվել, մենք ինքներս չենք կարողանում, մեր զինվորին չենք սիրում, ու ամեն առիթ օգտագործում ենք ուրիշ ազգերին հայուելու, թե ինչու Իրանը մեզ չօգնեց, թե ինչու Ռուսը մեզ չօգնեց, Ամերիկան մեզ չօգնեց, Ֆրանսիան չէ, քո ինչի համար քեզ, դու քեզ ինքդ չես օգնում, դու ինքդ քեզ չես օգնում, դու ինքդ քո զինվորին չես օգնում։ Այսինքն ի՞նչ է նշանակում ածուխի փեջեր, ես պետք է գնեմ, չգիտեմ, պալատկեք, մյուս, որ բարձնեմ դիրքերը, որ տղաները տականան։ Գնում եմ, սրան եմ խնդրում, նրան եմ խնդրում, ասում եմ, ի՞նչ կլինի, մի քիչ օգնեք, որ կարողանամ ես դիրքերը բան հանեմ։ Ո՞ր է պետությունը, ո՞ր անդիմությունը, ի՞նչ են անում մեր զամաների համար։ Չէ՞ որ զինվորն այնտեղ կանգնած, մեր անվտանգությունը պաշտպանում։ Մեր 18 տարեկան, 20 տարեկան պայմանագրայիններն են կանգնած։ Թե ռեստորաններում սեղաների շուրջը կենաց խմելով է, խմենք մեր բանակի կենացը։ Բանակի կենացը պետք չի խմել, բանակի կողքը պետք է կանգնել, զինվորի կողքը պետք է կանգնել։ Ես երկու հարց ունեմ, դուք ասացիք, որ զինվորը չգիտի ինչ բարի, որովհետև իր սահմանները չեն ասում։ Այո։ Այսօրվա իշխանությունները հենց դրա հավատ, օպերացիա, ասենք դրանք են, հենց հիմա որ ունեն սահմանազատում, սահմանները ծունում են, որ մեր զինվորը իմանա, թե ինչ է բարի։ Իսկ այդ ձեր ասածը, իրանք չգիտում են իրանք ձեռնտու տարբերակով, ի՞նչ ասեք։ Ուրեմն ասեմ, ինչի համար ես ասացի, որ զինվորը չգիտի ինչա պահում, որովհետև երբ որ մայիս ամսին ներխուժեցին մեր սուվերեն տարածք ադրբեջանական զորքերը, երբ որ մեր զորքերին վարչապետի Աթորոս Բազախեսնոգը մի անգամ խորհրդարանում ասաց, ես եմ հրաման տվել հետ քաշվի զորքերը, զորքերը հետ քաշվան, եւ հիմա պոստերը այն ձևա, որ իրար մեջ են նստած, եւ իրանք մեր զինվորը չի հասկանում որտեղ պահի։ Սրա մասին է խոսքը, ոչ թե որ իրականից պիտի, չգիտեմ, ծամանագծում անեն, ծամանազատում, մենք մեր պատմությունից գիտենք, մեր քարտեզներով գիտենք, որն է մեր տարածքը, այդ իրանք չգիտեն, որտեղ վճարվում են չիմանալու համար։ Այո, այո, զինվորին հետ քաշեցին, այսինքն այն ժամանակ զինվորը գիտեր, որն է մեր պոստը, մեր գիծը, մեր սահմանը, բայց երբ որ հետ քաշեցին, արդեն չգիտի նա, սա է խնդիրը։ Երկրորդ հարցս, ասացիք, որ բարձրաստիճան պաշտոնյաներ եւ զինվորական բարձրաստիճան սպաներ, շատերը ասում են, որ պարակները ադրբեջանի են, ադրբեջանիները գիտեն։ Ձեր կարծիքով ի՞նչն է պատճառը, որ ասենք այդ արտահայտությունները համարձակությունը չի բավարարում, որ օրինակը ասեն 90-ական թվականների մի անդամությունը, Վազգեն Սարգսյանը օկուպանտ էր, նա օկուպանտ էր, նա գնաց օկուպացրեց ադրբեջանի տարածքը։ Ինչի՞ դա, այդ չեն ասում, որ Վազգեն Սարգսյանը օկուպանտ էր, այդ դեռ նաև Վազգեն Սարգսյանի երկրպագան։ Գիտեք, ուղիղ բառը չեն օգտագործում, բայց իրանց բոլոր ծրագրերը տանում է դրան, որ Վազգեն Սարգսյանը եւ մնացած բոլոր նամանատարները, բոլոր կռվող տղաները օկուպանտ են եղել։ Իրանք ուղիղ չեն ասում օկուպանտ, բայց իրանց ասելով, այսինքն կան գեներալներ, պաշտոնաթող, ասեմ, չգիտեմ, այո, փոխնախարարներ, ովքեր ասում են, որ մենք 30 տարի օգտագործել ենք ադրբեջանական տարածք, դա նշանակում է, մենք եղել ենք օկուպանտ։ Դա է նշանակում, ուրիշ պատասխան չկա դրան։ Մի օր կգա եւ ուղիղ կասեն, որ Վազգենն էր օկուպանտ։ Ասելու են։ Այո, ասելու են։ Նաև նրա եղբոր, ասացնա, նրա եղբոր քաղաքականությունն է տանում դրան, որ իր եղբայրը օկուպանտ եղել։ Միթե կարելի է նման բան։ Անկամ եթե քո եղբայրը սխալ է եղել, քո եղբորը ամբողջ աշխարհն է ճանաչում որպես զորավար, որպես սպառապետ, հիմա այդ կանիչեցնել է տանունը,
դա ուղղակի չգիտեմ անուն չկա դնելու այդ տես մարդ որ այսօր դու արդարացնում ես մեկի ով թույլ տվեց որ քո եղբոր արձանի վրա շատ վատ բաներ անել այո բացեց այո դեր մի հարցը տամ հա մենք ունենք այսպես կաբինետային գեներալներ որոնք պաշտպանության նախարարություն ռեկոմենդացին հենց դեր է բասը պաշտոններ եւ նախին պաշտոնական փոխնախարարներից մեկը լրագրողին շուշիի հանձնարարած ասում է ուր է գնալիք գայք գնալիք շուշին պահի չհանձնեին գեներալը նախին փոխնախարարը լրագրողին հասցնի Եթե իհավելու մարտին նույն Գարիկ Մելքոնյանն ասում է գնայք պատերազմ, այսօր նոյեմբերին մի հաստատ ստորագրողի ձեռքերը կփաճի։ Դուք եղել եք պատերազմի դաշտում, ոչ։ Երբ բայրեք ոցել, երբ որդի ոցել, ընկերներ եք ոցել նույն պատերազմի դաշտում։ Այս երբ երկրորդի ոչ մի պատերի։ Ես հարցի շատ եմ անդրադարձել։ Ես կուզեմ, որ դուք հարցը ուղղեք իրան, ասեք, որ քարանձավի մեջ է իր թաքնված պատերազմի ժամանակ։ Քարանձը Բարձրին ասում։ Այդ։ Ուրեմն առաջի գիծ սկսած քար վաճառից մինչև վերջ։ Բոլորին գիտեմ ով է կարֆե, ով է բունկերում թաքնված ցեղը, ով է քարանձարում թաքնված ցեղը, ով է 25 կիլոմետր ֆրոնտից հեռու նստած լայֆեր արը։ Բոլորին գիտեմ։ հատարհատ 1+1 գալույա օրը եւ իրանք պատասխան են տալու այդ կեղծ ինֆորմացիաներ տալու համար եւ ամենաշատ պանիկաները իրանք են տարածը անտեղյակ լինելով թե առաջնագծում ի՞նչ է կատարվում սկսել են մտնել եւ մարդիկ գիտենք որ եղբայրս զանգեց մի հրամանատարի ասեց եղբայր որտեղ ես ասեց ես ի՞նչ առաջնագծում եմ ունենք այսքան վիրավոր, այսքան զո, հիմա ես ենք անում, ենք անում, մի ժամ հետո տեսնում ենք Երևանում ուղի եթերում հարցազրույց է տալիս։ Բոլորին գիտեմ։ Այսքան։ Ինչ ունեք ասելու։ Ուզում եմ դիմեմ թե նախկին, թե ներկա համազգեստ գոնե մի անգամ հակած զինվորական համազգեստ մի անգամ հակած դա կլինի գեներալ, դա կլինի չգիտեմ զինվոր մի արեք նման բան մի ջուր լցեք ադրբեջանի ջրաղացին մենք պահանջատեր ենք եղել 100 տարի մի ստիպեք որպեսի աշխարհը ձեզ ճանաչի մեզ ճանաչի որպես ագրեսոր մենք դեռ պահանջելու ենք մեր հողերը, մեր տարածքները։ Խնդրում եմ ուղղակի, բոլորդ մեծից փոքր զինվորագրվեք համահայկական զինվորագրման, դա չի նշանակում, որ պետքա հենց այսօր հենց զինվորագրվեցիք, զենքը պետքա վերցնեք ու բարձրանաք։ Համահայկական զինվորագրման կոչ եմ անում։ Թողեք բոլոր տեսակի քաղաքական խաղերը, կապիկությունները թողեք։ Են որ հավաքում եք մի քանի հոգի ասում եք ես եմ ճիշտ լիդերության կռիվներ եք անում թողեք այդ ամեն ինչը քո զինվորը քո երեխան սահմանում զոհվում է իսկ դուք ստեղ լիդերության կռիվ եք անում պաշտում եք փողը պաշտում եք աթոռը ուրացել եք աստծուն ուրացել եք ձեր papերի հավատքը խնդրում եմ ուղղակի ուշքի արեք այսքան Շնորհակալություն բարձրաստիճան որ չմաժեցիք մեր ցելիքի առաջնակա Ես եմ շուրակ։